ցանկացած ազգի համար, բայց առավել ևս մեր տարածաշրջանում մեզ համար ամեն մի խաղաղ օրը կամ տարին ուղղակի տրվում է մեզ նրա համար, որպես ժամանակամիջոց պատրաստելու գալիք փորձությանը, գալիք պատերազմին, և որքան ավելի արդյունավետ օգտագործած լինենք այդ խաղաղ ժամանակահատվածը, անշուշտ որոշ պայմանականության, որտեղ եթե ամեն շաբաթ գրեթե սահմանի վրա զոհենք ունենում, ուրեմն այդ խաղաղությունը պայմանական է, բայց դրանով հանդերձ, լայն հաշվով, այսինքն ես տենց եմ հասկանում, որ խաղաղ ժամանակահատված մեր պարագային մեզ տրված է առավելագույնս պատրաստվելու հաջորդ պատերազմին, որպեսի նվազագույն, պատերազմը չի լինում առանց զոհերի ցավով, բայց որպեսի ավելի պատրաստ լինենք և ավելի քիչ զոհերով և ավելի քիչ կորուստներով առհասարակ դուրս գանք հերթական փորձությունից։ Ապրիլյան այդ 4 օրերի գործողությունների թեժացումը ուղղակի եկավ ցույց տալու ըստ ինձ, որ մենք դրան նախորդած համատաբար բավական երկար խաղաղ ժամանակահատվածը, այդ ժամանակահատվածի գինն ու արժեքը համարյա չէինք դիտարկել և պետք եղած ձևով չէինք պատրաստվել։ Բավական է միայն ձեզ հիշեցնեմ, որ ուղղակի զարգուրանք է առաջացնում, երբ որ արդեն անցավ դրան այդ օրերը անցան և 3 ամիս անց, եթե չեմ սխալվում, հենց պաշտպանության նախարարն էր հայտարարել, որ մենք այս 3 ամսվա մեջ այնքան ինժեներատեխնիկական և սահմանների ամրացման այնպիսի ծավալի աշխատանք ենք արել, որ նախորդ 20 տարում չէինք արել։ Ըստ ինձ սա ոչ թե ինչ-որ պարծենալու, այլ սա մի խայտառակ խոստովանություն էր, խայտառակ խոստովանություն, ինչպես եթե կարելի է ուրեմն 3 ամսում անել այնպիսի աշխատանք և այդ եթե դարված լիներ ավելի վաղ այդ անցած 20 տարվա մեջ այդ 3 ամսվա աշխատանք արված ուներ, սա ակնհայտ է ինձ համար, որ մեր 100 երեխեքը գերեզման չէինք դնի։ Ինչ է նշանակում այս խոսքը 3 ամսվա մեջ։ Պիտի այդ երեխեքին, մեր ոսկի երեխեքին, մեր ապագային պիտի գերեզման դնեինք, որ հասկանանք ինչ է պետք անել, իսկ ամենացավալին նույնիսկ սա չէին ցավում։ Այդ դրանից հետո արդեն նորից այդ հանգստությունը, նորից այդ անտարբերությունը, սահմանի վրա պարբերական կորուստները, մենք մեր ուղղակի այնպիսի տպավորություն եմ ստանում, որ մենք մեր զինվորի, մեր հայ մարդու, հայ ապագա տղամարդու, ընտանիքի հոր, արժեքը չենք իմանում, գուրգուրալ, խնայել և ամեն ինչ անել, որ այդ կորուստը չարձանագրվի, դա չենք անում։ Ես այսօր եմ ինչ է կատարվում և անկեղծ ասած շատ մտահոգիչ է, թե ուղղակի մեր մասին։